Ախալքալակի մունիցիպալիտետի ըմբշամարտի առաջնություն օրերս կայացավ Դիլիսկա գյուղի մարզադահլիճում։ Մրցույթին մասնակցեցին ընդհանուր թվով 60 մարզիկներ 11 քաշային կարգի։ Թեժ մենամարտերի վերջում հաղթողների համար պատրաստվել էին պատվոգրեր, մեդալներ և նվերներ Ախալքալակի քաղաքապետարանի սպորտի բաժնի կողմից։ Առաջնության կազմակերպիչներից մեկն էր ըմբշամարտի մարզիչ Նորայր Կրջացյանը։ Ֆինանսավորումը և բոլոր ծախսերը հոգացել էր Ախալքալակի քաղաքապետարանը։ Իրոք ինչ անում է, Նորիկ Կրջացյանը ինչ անում է մեզ համար, մեր երեխաների համար, սա մեր ապագայի համար ինչ անում է, սա ուղղակի պատմություն է։ Սա ասելով չէ, սա իրականություն է, սա փաստ է, որպեսզի երեխաները սպորտով զբաղվեն, դա ըմբշամարտը, դե ինչպես գիտեք, մեր Վրաստանում ինչպես է, ինչպես է ձյուդոն, այնպես էլ ըմբշամարտը շատ զարգացած է, բացարձակ զարգացած է, դա առանձնահատուկ ուշադրություն է դարձնում այդ սպորտաձևին և ինչպես է զարգացած ամբողջ աշխարհում, ինչպես է ներկայանում։ Ուրախություն մեծ է, մենք այսօր որոշ միջազգային մրցաշարում ունեցանք մենք հաղթող քիչ առաջ Մոսարյան, մենք նրան էլ ասենք, դες չենք մոռացել, նրան ենք մի հատ փոքրիկ նվերն էլ նրան ենք պատրաստել, որպեսզի ոգևորենք մեր երեխաներին։